Դուք այստեղ ուրախությամբ նշեցիք, որ խոսելու տեղ է բացվել, դեբատների պատրաստ եք, ձեր խոսքերն եմ ասում, ուրախությամբ, որ դեբատներ կունենանք։ Դուք ինձ լավ գիտեք, 20 տարուց ավել պատգամավոր եք, ես էլ եմ շատ հարգում ձեզ, դեբատների տեղը որտեղ է։ Հատկապես, երբ որ դեբատների առաջարկությունը ձեր արվում է ձեր կոլեգաների կողմից։ Այստեղ նշվեց մի քիչ ավելի ինձ մեղ, ես մի քիչ ավելի կտրուկ եմ ուզում հարցը դնեմ այս մասով առայժմ։ Դուք գիտեք, մեր մեծարգո նախագահի հարցին դուք ասացիք, որ հալում տիրապետում եք սահմանական դատանի բոլոր որոշումներին։ Ես տենց հասկացա։ Իմ ձեռքիս մեր որոշումներ ապրիլի 16-ին 2013 թվին Այդ որոշումը, որը վերաբերում է ազգային ժողովի պատգամավորների կանոնակարգ օրենքի համադրականությանը, կոպիտ ասած քաղաքական բոյկոտի խնդրին։ Մենք հստակ այստեղ նշել ենք, որ քաղաքական մեծամասնություն սահմանությունը արգելում է ձեզ քաղաքական բոյկոտ անել։ Պետք է գալ նիստին եւ քվեարկել։ Կարաք հավաքվեք, ելի մերժեք։ Դուք բոյկոտ դեբատների տեղ դուք լիուրի ունեիք։ Կարակ ինձ ասեք, և որպես ազգային ժողովի ամենակարևոր հանձնաժողովներից մեկը իմ համար, մեր պետության և հանրության համար բանակցական։ Ինչն էր այնուամենայնիվ պատճառը, որ սահմանական դատարանի այս կարևորագույն որոշումը, որ եթե կատարի գուցե այս ամեն ինչը չլներ, չի կատարվել։ Շնորհակալություն։ Մինչև այդ որոշման ծնվելը ես ասացի հետևյալը, որ 2011 թվականի հունվարի 1-ին ամբողջ օրենսդրական փաթեթը արդեն գործողության մեջ է մտել եւ օրենքի քննարկումը ընդհանրապես համակարգի քննարկումը սկսվել է 2003 թվականին, իսկ օրենքի ամբողջ փաթեթի քննարկումը սկսվել է 2008 թվականին։ Երկու անգամ քննարկվել է Հանրապետության նախագահի մոտ, բազմիցս քննարկվել է ազգային ժողովի տարբեր այսպես հարթակներում, տարբեր սենյակներում, տարբեր հանձնաժողովներում, եւ այն խնդիրը, որ այդքան երկար չքննարկվելուց, օրենքը ուժի մեջ մտնելուց 3 տարի ոչ մի արձագանք չունենալուց հետո հիմա բարձրացնել հարց, կարծում եմ սա է եղել բոյկոտի տրամաբանությունը։ Մնացածը համաձայն եմ ձեր որոշման հետ։ Սա է եղել, որտեղ եթե բան կար ասելու կարելի է 3 տարվա մեջ է ասել, էլի ոչ թե վերջում։ Բարի, ես հիմա կասեմ ինչի ասել։ Ես զուտ նախագահի իրավունքով ես ուզում եմ մի բան հիշեցնել, բոլոր դեպքերում նաև հանրությունն է լսում։ Ոչ մի տրամաբանություն չպետք է իրավունքին, օրենքին, սահմանադրությանը դեմ գնա եւ արդարացվի։ Սահմանադրական դատարանը որոշում է ընդունել եւ այդ որոշումը հստակ ասում է Եվ փոքրամասնություն, եւ մեծամասնություն, դուք իրավունք չունեք գործի չգնա։ Քաղաքական բոյկոտը ընդամենը մի բան է, որ քվեարկությունից առաջ խմբակցությունը հայտարարում է, որ մենք այս հարցի վերաբերյալ չենք քվեարկում։ Դա օրենքը նախատեսել է, բայց աշխատանքի չգնալ, հետո փորձել դա ինչ-որ բանով արդարացնել, հակաօրինականությունը փորձել հրապարակավ արդարացնել, դա անարդարացնելի է։ Դրա համար մենք սահմանադրության առաջին հոդվածում գրել ենք իրավական պետություն, երրորդ հոդվածում իրավունքի գերակայության սկզբունքն ենք ամրագրել ամեն ինչով։ Պարզապես մենք պետք է սովորենք հարգել սահմանադրությունը, օրենքը, իրավունքը։ Այդ դեպքում շատ բաներ տեղի կընկնեն։ Խնդրեմ շարունակեք։ Շնորհակալություն։